պարոն քաղաքապետ, Հրազդանի մեծ կամրջի, Կևյան կամրջի հիմնանորոգման շինարարական աշխատանքները մեկնարկել են։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է իրականացնել կամրջի հիմնանորոգում, ներառյալ երթևեկելի մասի և հետնյութային հատվածների վերականգնում, դեֆորմացիոն կարերի ու ջրահեռացման համակարգի նորացում, ջրամեկուսացման աշխատանքներ, կամրջային թռիչքային կառուցվածքների և հենարանների վերականգնում, ինչպես նաև անվտանգության և կազմակերպչական միջոցառումների իրականացում։ Պարոն քաղաքապետ, կուզեի նաև տեղեկացնել, որ Լամբադա կամրջի հիմնանորոգման աշխատանքների ձեռքբերման մրցույթը կայացել է։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Թևոսյան, տեմպը բավականին լավն է, ոնց հասկանում եմ, կարևորը պահպանելն է և մեր նշած ժամկետներում ավարտելը, որովհետև որքան էլ որ այս աշխատանքները կարևոր են և անվտանգությանն են միտված առաջին հերթին երևանցիների, այնուամենայնիվ նաև այս աշխատանքները բազմաթիվ խնդիրներ են ստեղծում քաղաքում խցանումների հետ կապված և մեր վերահսկողությունը ժամկետների հետ կապված և որակի հետ կապված իհարկե աշխատանքի պետք է տենց շատ ինտենսիվ լինի այս առումով։ Նաև կուզեի ասեիք Ավետիսյանի մասով ինչ փուլում ենք, երբ ենք ավարտում, երբ ենք բացում փողոցը։ Պարոն քաղաքապետ, պլանավորում ենք մաքսիմում 2 օրվա մեջ բացել Ավետ Ավետիսյան փողոցը, ամբողջությամբ առաջին եռաշերտ ասֆալտապատում է տեղի ունենալու, առաջին և երկրորդ շերտերը արված են, աջ կողմում մայթի լայնացման աշխատանքները ավարտված են, ստորգետնյա համակարգը կառուցված է և այսօրվանից պլանավորում ենք 24 ժամ, եթե ամբողջությամբ մեր պլանավորվածով գնա, արդեն ավարտենք։ Վերջի շերտը ասֆալտապատման տեղում։ Դիտահորերը բոլորը բարձրացված են, մակարդակի հասցված են, այո, մի մայթը լայնացրած է, լարերը գետնի տակ ենք անցկացրել, իսկ վերևի անցկացնում ենք պրոցեսը, դեռ անցկացման պրոցեսում ենք, բայց կառուցված է համակարգը։ Այսինքն խողովակները ներդրված են, լարերը պետք է անցկացնենք ու վերևի լարերը վերացնենք։ Այո։